Երբ իմ ծնունդը շնորհավորում են այսպես, որ Սատան շնորհավորում են, սկսում եմ կասկածել, Սատանսա թե չէ։ Հիմա սկզբում ասում եք, հումոր չեմ ուզում դնեմ, հետո ամբողջ հարցադրումը հումորի ու սատիրայի ժանրա։ Ուրեմն, ի՞նչ։ Ինչո՞ւ շերվել ենք նախագծի նպատակից։ Ինչո՞ւ աննախադեպ ակտիվությունը նկատվում։ Վերլուծել, ասում եք, ամեն օբյեկտիվ կողմի բոլոր դրսևորումները նկարագրված չեն։ Այստեղ մեկը կա, որ կարա քրեական օրենսգրքում այդպես դիսպոզիցիա ցույց տա, որ օբյեկտիվ կողմի բոլոր դրսևորումները նկարագրված են։ Քրեական օրենսգրքի 104 հոդվածի 3-րդ մասը, որը նախատեսում առանձին դաժանությամբ սպանության հանցակազմը, որևէ ձևով չի կոնկրետացնում այդ առանձին դաժանությունը որն է։ Դա դատարանի գնահատման առարկա է, այսինքն նոր բաներ են ուզում հնարել ոմանք, այսինքն նոր ինչ-որ հեղաշարժումներ են ուզում իրավագիտության մեջ։ Ուրեմն մի բան ասեմ, խնդրում եմ նկատի ունեմ բոլորը։ Ծառը, նայած ինչպես ես նայում ծառին, մարդկա ծառին նայումա որպես թթվածին ստեղծող տարածող, մարդկա ծառին նայումա որպես գեղեցկություն, մարդկա ծառին նայումա որպես վառելափայտ։ Հիմա դուք ես նախագծին ո՞նց եք ուզում նայեք։ Եթե իսկապես ընդունում եք, որ Տիկին Զորաբյանը ճիշտ նկատառումները դրել, ճիշտ թիրախա դրել նախագծի ետևում, եկեք մասնագիտական կամ անուններ չեմ տա, որովհետև ում մասին որտեղ խոսամ, ստեղ չեմ սիրում հետևից խոսալ։ Ասում եմ, բան, փորձագետը եզրակացում կտա դաժանությունը, թե չէ։ Ուրեմն գնացեք իրավաբաններին հարցրեք, պարոն փոխնախարար, նախարարներ, խնդրեմ ուշադրեք։ Փորձագետը տենց իրավունք ունի առանձին դաժանություն գրել։ Փորձագետը տալիս է մարմնական վնասվածքը կամ խեղման աստիճանը, ես ինչ եք խոսում։ Ո՞նց կարա փորձագետը եզրակացում տա դաժանություն կա, թե չէ։ Դա տալիս է դատարանը այդ հարցի վերջնական գնահատականը։ Կամ ասում եք բանը, կներեք զուտ օրինակի համար, պարոն Միրզյան, որ ասում եք մեկի նախասիրությունն է ամսվա մեջ որորը ռկա, որ գիտեք ինչ, իհարկե կարելի է այդպես անվերջ օրինակներ բերել, բայց այստեղ մի բան պետք է նկատի ունենալ։ Այստեղ անձի սուբյեկտիվ կողմն է կարևոր, ինչին է ուղված նրա դիտավորությունը։ Հա, եթե մեկը ուզում է մատաղանի, ասում է, ես ոչխարի հունքերը պինցետով քաշեմ, նոր մատաղանեմ, բնական է, ստեղ արդեն մատաղը չի կարևորվում, ստեղ նրա դաժանությունն է ակնհայտ։ Այսինքն սենց անվերջ օրինակներ կարելի է բերել, որակազրկելու ես նախագծի էությունն ու նպատակը։ Ես խնդրում եմ, բոլորս հարգանքով վերաբերենք ամեն մի պատգամավորի օրենսդրական նախաձեռնությանը, և փոխանակ մենք ուզենանք հասկանանք նպատակը, ինչ որ բաներ ենք դնում, պարշի, որոշակի չի, հեսա կգան նախագծեր, կտեսնենք ինչքանով է իրավական որոշակիության սկզբունքը պահպանված քրեական ենթամշակույթ, հեսա կտեսնենք։ Եվ ում համար ակնհայտ չի, որ այստեղ Տիկին Զորաբյանի ներողություն ընդամենը կես րոպե։ Ինչա, դուք եք նիստը նախագահում։ Դանիչում լրություն։ Ուրեմն եկեք նկատի ունենք նպատակը, ինչի մասին է խոսքը։ Եվ այդպես փորձել պոզ ու պոշ կպցել, այստեղ ոչ մի օրենքի նախագիծ չի կարող պսակվել հաջողությամբ։ Եվ մեկ էլ մի բան էլ, ես սա ձևի համար չեմ անում, ես սա ասում եմ իգիտություն ամենքի։ Այս հանցակազմը առկա եղել ՀՍՀ քրեական օրենսգրքում նախտին 222 պրիմ հոդվածը, այս պահին էլ նախատեսված է Ռուսաստանի Դաշնության քրեական օրենսգրքի 245-րդ հոդվածում, որտեղ հստակ նշվում է, որ դրա նպատակը կենթանուն ցավ կամ խեղուն պատճառելն է, կամ էլ կատարվում է խուլիգանական շարժառիթներով։ Հիմա ամեն մեկը ինչ իր ֆանտազիայով ինչ օրինակ բերում է, թող մի հատ մտապատկերի, հիշի, հասկանա իր բերած օրինակը խուլիգանական շարժառիթներով, թե ինչ-որ նպատակով։ Ես արտահերձ ելույթով խոսեմ։ Դուք եք տերից մի անգամ հանգարցից չընդհատեք։ Արտահերձ ելույթով ես խոսեմ, դուք ավարտել եք։